բացի գնաց քեզ, հիմա էս էս հիմա չի կան։ Գուարիկ, ինչ ես նկարում։ Արարատը։ Բարձր ասա տեսնի։ Արարատը։ Ու։ Մենակ Արարատը, Գուարիկ։ Ու դաշտը։ Մեկ էլ ինչ։ Դաշտերը։ Դաշտերը։ Ապես։ Բատատիկ բաբիկներ ես դու նկարել։ Չէ։ Չէ։ Այս ապերիկն է նկարել, դու ինչ ես նկարել։ Ինչ է։ Շուշվա եկեղեցի։ Անունը ինչ է։ Քիչ։ Քրիսի։ Չլսեցի։ Ջորդան, Մայքի Գրասենյակի արխիվ ենք Արցախից Երևան եկած եւ այստեղ մնացած, այսպես ասած, երեխաները եւ մի քանի երեխա Երևանից միացել են այստեղ փոքր ակցիա ենք անում։ Երեխաները նկարում են իրենց պատկերացրածը Արցախի հետ կապված, իրենց պատկերացումները, հույզերը հենց գրասենյակի առջև։ Սա եւ երեխաների համար հետաքրքիր հաճելի գործողություն է եւ նաեւ յուրահատուկ ողոցի ակցիա է ցույց տալու համար, թե երեխաները ինչ ապրումներ են ունենում իրենց ընտանիքներից կտրված այստեղ ունենալով եւ Արցախը տանջի ներ։ Մոտիկանում ենք մի պատանների խմբի, որոնք որ շատ հետաքրքիր մեծ ծավալուն պատկեր են գունազարդում։ Տատիկ պապիկը Արարատի ֆոնին, բայց գեղեցիկ լուծումներով բավականին։ Այս երկու դրոշներից մեկը դառնալու Արցախը, չէ՞։ Հիմա ցնցում։ Դիտորչուն եք, երեք դուք եք։ Ես ու ճիշտ չայինք այն մակը։ Չէ։ Ասում ես։ Ինչ ենք նկարում։ Անունը Ալեքս Սարգսյան։ Շնորհակալ եմ։ Մարտունու ռայոնից։ Եկած մնացածը։ Այո։ Չէ պատմի։ Նկարում ենք տատիկին ու պապիկին, Արարատ լեռը եւ Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի դրոշը։ Կարծես թե դու պետք է ասես ասես ինչ ես նկարելու։ Բայց թող ներկայանա։ Ասա։ Տատիկ պապսնա։ Անունը ասա։ Դավիթ Վերբեր։ Ստեղացի՞ ես։ Ստեփան Ակերտը։ Տատիկ պապիկը Արարատի կնքում Արարատ լեռը։ Բայց բաց դաշտը դեռ ի՞նչ եք նկարելու, որ այդտեղ բաց դեռ։ Երևի Արցախ, երի գրենք Արցախ, ազատ։ Ուանգա։ Ափեջ։ Օ, այստեղ աղավնի եմ տեսնում ես։ Ես չեմ տեսնում։ Ես երախտագիտ չեմ նկարում։ Աղավնի եմ նկարում։ Սատկած թե կենցաղ։ Չէ, մենք սատկած չենք նկարում, հակառակ է։ Հրաթը բնապահպան նկարեք։ Իսկ միայն աղավնի։ Ձեր ճանապարհը, խնդրեմ ճանապարհի մասին ներկայացնեք, թե հետաքրքիր լուծումներ եք տեսել։ Ո՞վ է ճանապարհի հեղինակը։ Արի, արի, բայց ասա անուն ազգանուն։ Վալեն Մարի։ Ստացի՞ս։ Ստեփան Ակերտից։ Հա, ասա ինչ ես նկարել։ Էս մոտ ճանապարհն է դիտանով Շուշի, այս նոր ճանապարհը փակած է։ Հա, երևաց փակած ճանապարհը, ստոպ։ Բնապապաները ո՞ր մասում են։ Քարծե, ահաբեկի շնորհ։ Հա, ահաբեկի շնորհ։ Դեռ չեք մեկ, հա, այստեղ։ Ո՞ր մասում, հա։ Էս էլ Շուշի վազաչի։ Հրեշտական։ Այստեղ կա մեծ արև, հենց Մակի Գրասենյակի ապեր խաղաղ, ով այլինակը, խնդրեմ ներկայանա։ Գալստյան Վլադիմիր։ Ինչ։ Գալստյան Վլադիմիր։ Ստեղացի ես։ Ստեփան Ակերտցի։ Ինչ ես նկարել։ Արևը, տխուր։ Ու լացում է։ Հա, որովհետև ճանապարհը փակա, մենք չենք կարող հարազատ օջախը, ապրել խաղաղ, մենք խաղաղություն ենք ուզում մեր Արցախ աշխարհում։ Ես ձեզ մասում պատանիներ ինչ են արել, ով է ներկայացնում։ Ես։ Ասա տեսնեմ։ Նա, չայ ես։ Բայց դեռ down the classes։ Չայ ես եմ ներկայացնում։ Ներկայացնում։ Երթով։ Ես Ալենն եմ, Ալեն Թումասյան։ Մենք նկարել ենք տատիկն ու պապիկը, հեսա, որ ցույց տանեմ տատիկ պապիկա, հակառակ ես նայում Արարատ ջան, մի քիչ քիչ դիտակետանքի դիտում եք, եկա դնի գեկ գոմերում մեկ։ Հա։
Արամ ջան, դու ինչ կասես, մասես դու այդ աշխատանքներին։ Հա, աստիճանները կարմիր ունի, որովհետև կարմիր բերնը ուսեր են, մենք սլակներով արել ենք, որով որ չհասկանա այդ ինչա կարթա իմանա, էսի մեր առաջի սևագիրն է։ Բայց ու դես հաջողել ենք հաջորդին։ Հա։ Եվ արդյոք մենք գտնվում ենք հենց հիմա դարպասների առաջ, մակրասենյակի։ Դարպասների առաջ հատիկ այո, դաճի, ամբողջ, ամբողջ ճանապարհի վրա, որտեղ որ 7-րդ հատվածը, որ 7-րդը նշան փակված ճակի ճանապարհին, որը փակել է 7-րդ ճանապարհն, փակված մենք 5 օր ենք հասկանում։ Այո։ Շնորհակալություն, դեր աշխատանքները շարունակվում են, ավարտում տեսքը որ դինի, ու դա դա։